Պարոն Բալասանյան երեկ տեղի ունեցավ Բրյուսելյան հանդիպումը, ըստ էության երկու կողմերը համաձայնել են, հա, երկաթգծի բացման ուղղությամբ Նիկոլ Փաշինյանը ազդարարեց, որ մենք այլևս ճանապարհ ենք ունենալու Ադրբեջանով դեպի Իրան եւ Ռուսաստան։ Ինչի մասին է սա վկայում եւ արդյոք կարող ենք դրական համարել այս բանակցությունը։ Երկաթգծի դերևս մեն երկաթգծի աշխատանքների վերականգնման մասին էր խոսքը դեպի Իրան եւ դեպի Ռուսաստան։ Ես կարծում եմ սա տեղավորվում է նոյեմբերի 9-ի 2020 թվականի նոյեմբերի 9-ի արձանագրությունների տրամաբանության մեջ եւ սա ուղղակի հերթական անգամ վերահաստատումն էր Բրյուսելում նոյեմբերի 9-ի արձանագրության հերթական ես կարծում եմ պայմանավորվածություններ, որը դեռևս ես չէի համարի կոմունիկացիաների բացում, որովհետեւ հայտարարությունը մի բան է, բայց հայտարարությունից մինչև բուն գործ անցնելը կարող է ամիսներ տևել եւ բացի այդ պարզ չէ թե ինչ պայմաններով ենք մենք օգտվելու ադրբեջանական երկաթգծից եւ դրա դիմաց մենք ինչ ենք տալու։ Հիմա մի հատ հասկանանք, տեսնենք, ես կարծում եմ երկաթգծի հարցը պետք է կոմպլեքս նայել ընդհանուր տրամաբանության մեջ հաղորդակցության ուղիների բացման, որպեսզի տեսնենք, թե այդ ընդհանուր տրամաբանության մեջ օգուտը մեր ինչքանը լինելու, վնասը ինչքան, որովհետև ես մի անգամ էլ եմ ասել, ես չեմ կարծում, որ Հայաստան Իրան առևտրաշրջանառությունը այն ծավալների հասել, որ ավտոմոբիլային տրանսպորտը չի բավականացնում եւ անհրաժեշտություն կա երկաթգիծը եւս օգտագործել Իրան բեռներ արտահանելու համար։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստան բեռներ արտահանելուն, այստեղ պարզ է, որ արտահանող լինելու է ռուսական ԱԺԴ ընկերությունը, այսինքն սա պաստորեն պայմանավորվում են Հայաստանը եւ Ադրբեջանը, բայց ըստ էության ռուսական երկաթգիծն է, երկաթուղիներն են աշխատելու, ռուսական երկաթուղիներն են իրականացնելու այդ տեղափոխությունը Բեռների։ Այս առումով կարծում եմ ձեռնտու կլինի Հայաստանին, որովհետեւ անվտանգության խնդիր իհայտ չի գա ըստ էության, որովհետեւ Ադրբեջանը հասկանում է, որ սա ռուսական երկաթուղին է եւ ռուսական երկաթգծի հետ կապված չեմ կարծում, որ խոչընդոտներ կառաջացնի։ Այն ամենայնիվ սովորական գործարարի համար սա դժոխքի ճանապարհ չի լինելու, երբ մինչև այս պահը, հա, մենք ունենք դեպքեր, երբ պարզապես հայ լինելու ինքնություն ունեցող անձը առևանգվում է Ադրբեջանի կողմից, անգամ Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Ես չեմ կարծում, որ առաջին ամիսներին կամ նույնիսկ տարիներին Բեռների հետ միասին նաև Բեռի տերը կգնա, ամեն դեպքում անվտանգության խնդիրը կա, այս ծանրությունը, այսպես ասած, իր վրա կվերցնի ռուսական կողմը եւ ռուսական ԱԺԴ-ն ինքը այստեղ Հայաստանում կկապարակնքվի եւ ռուսական հատվածում կամ իրանական հատվածում կբացվի բեռը առանց, ուրեմն, այդ մարդկանց ֆիզիկական ներկայության։ Ես կարծում եմ այդ տարբերակը կլինի ամենահավանականությամբ այնքան ժամանակ, մինչեւ որ այսպես որոշակի վստահության նշույլներ կսկսեն իհայտ գալ, որ արդեն մարդիկ ֆիզիկապես իրենք իրենց բեռը կարողանան արտահանել Ռուսաստան կամ իրեն երկաթգծի միջոցով։ Մինչ այդ ես բացառում եմ ֆիզիկական մասնակցությունը, միայն լինելու է տեխնիկական մասնակցություն, այսինքն թղթաբանությունը արվելու է, կապարակնքվելու է հայկական հատվածում, ադրբեջանական հատվածով տրանզիտ անցնելու է եւ կապարակնիկը բացվելու է արդեն իրանական հատվածում կամ ռուսական։ Պարոն Բալասանյան, մինչև հանդիպումը Նիկոլ Փաշինյանը հազանգում էր, որ Ալիևը չի համաձայնվում, հա, այսպես ասած, բանակցությունները ավելի կառուցողական դաշտ դինել, նաև միջանցքների հարցն է բարձրացվում, նաև Ալիևը իր ելույթում էր այդ մասին նշել։ Ինչ եղավ ի վերջո, լինելու է միջանցք, չի լինելու, համաձայնել են թե չեն համաձայնելու այն պաշտոնական հաղորդագրություններից, որոնք մինչև այս պահը կան, ինչ հասկացվեց դրանից։ Անկեղծ ասած, ինձ համար էլ դա բավականին այսպես տարօրինակ թված, որովհետև կարծես թե բանակցությունների սկզբում վարչապետը իր պաշտոնական էջում Facebook-յան ազդարարեց արդեն, որ Ալիևը կարծես թե շեղում է բանակցություններից եւ նոր նախապայմանների առաջ քաշում։ Իհարկե, ճանաչելով Ալիևին, հեռու չէ նրանից, դեռ Կազանյան հանդիպման ժամանակ 11 թվականին նա եւս այսպես լրացուցիչ պահանջներ էր առաջ քաշել բանակցային գործընթացը վիճեցնելու համար, բայց հետագա ընթացքից Բրյուսելյան հանդիպումների վերջնական հայտարարությունից, որ երկաթգիծ է բացվում եւ այլն, պարզ չդարձավ վերջի վերջո Զանգեզուրյան այդ ճանապարհի փոխարեն կամ Զանգեզուրյան ճանապարհին զննություն չկատարելու փոխարեն Ադրբեջանը
համաձայնվել է Լաչինը հանել բանակցային գործընթացի օրակարգից, թե ոչ, որովհետև Լաչինի միջանցքի մասին նոյեմբերի 9-ի արձանագրությանը որևիցե բան չկար, այսինքն հաղորդակցության ուղիների բացումը պետք չէ կապել Լաչինի մարդասիրական միջանցքի հետ, որովհետև դա կապեց համակային կապ է ապահովում Հայաստանի եւ Արցախի միջև, եւ դա երբեք չի եղել, չի համարվել, չի դիտարկվել որպես կոմունիկացիա, որը պետք է բացվի։ Եվ այս տրամաբանության մեջ Ալիևի շանտաժը, ես կարծում եմ, նաև ուղված է ռուսական կողմին, եւ դեռ սրա արձագանքները մենք կլսենք եւ հայկական եւ ռուսական մամուլում, բայց փաստը մնում է փաստ, որ բանակցությունների ավարտից հետո խոսվեց միայն երկաթգծի մասին, կարծես մի տեսակ շրջանցելով Ալիևի սպառնալիքը, շանտաժը, Զանգեզուրի փոխարեն Լաչինը եւս ընդգրկել, կամ հայկական կողմը համաձայնվել է, կամ հայկական կողմը կարողացել է միգուցե եվրոպացի գործընկերների նաև միջոցով համոզել Ալիևին հանել այդ ուրեմն կետը վերջնական հայտարարության տեքստից։ Երեք տեղի ունեցել ոչ միայն երկկողմ, այլ երկկողմ, հա, հանդիպում Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը, այսպես ասած, տետատետ են, հա, զրուցել։ Սա դրական կարելի է համարել, թե ճիշտ հակառակը, հա, այսինքն երրորդ կողմ, երբ չկա, կարող են խոսել այն, ինչի մասին այդպես էլ չենք իմանա իրականում։ Ես կարծում եմ առաջի դեպքը չէ Ալիև Փաշինյան տետատետ հանդիպման, մենք նաև վերելակային դիվանագիտությունը հիշում ենք, վերելակում հանդիպում առանձին նաև հանդիպումներ իհարկե պատերազմից հետո, սա կարծես թե այսպես առաջին տետատետ հանդիպումն էր, որը որ մամուլի հաղորդակցության համաձայն բավականին կարճ է տևել։ Ես չեմ կարծում, թե կարճատև հանդիպման ժամանակ հնարավոր էր այսպես շատ երկար հարցեր քննարկել։ Միայն ես չեմ համարցակվի ուրեմն վերլուծել, թե ինչ կարող էին խոսել։ Միգուցե խոսել են այն մասին, որ բացում են երկաթգիծը, երկաթուղիների աշխատանքը սկսում են վերականգնել հետո կերևա, որտեղ բավականին կարճ է տևել հանդիպումը, ես կրկնեմ, չեմ կարծում, թե այդ կարճ ժամանակահատվածում հնարավոր էր այդքան մեծ հարցերի շարան քննարկել։ Եվ այս իրավիճակին զուգահեռ հայ թուրքական կարգավորման հարցով է, հա, շատ ակտիվ գործընթաց տեղի ունենում, ինչ կասեք այս մասին, ըստ էության սա նշանակում է, որ Հայաստանն այլևս թե ցեղասպանության ճանաչումից է հրաժարվել, թե համաձայնել է ի վերջո ճանաչել Ադրբեջանի այսպես կոչված տարածքային ամբողջականությունը եւ նաեւ Թուրքիայի։ Միջայլոց ասեմ, Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը բավականին այսպես հանկարծակի սկսեց երեկ թուրքական կողմի հայտարարությամբ, եւ դրան նախահաջորդեց նաեւ հայկական կողմի հայտարարությունը։ Իհարկե ցավալի է, որ հայկական կողմը կարծես թե սպասում է, մինչեւ թուրքական կողմը ասում է նոր իրենք են այդ մասին բարձրաձայնում, բայց ես չեմ կարծում, որ սա մի օրվա որոշվելու հարց է եղել։ Բանակցությունները գնացել են բավականին ինտենսիվ, եւ այն ազդակները, որոնք կային հայկական քաղաքական շրջանակներում, որ ամեն դեպքում Թուրքիան թշնամի չէ հակառակորդ, ասենք, թշնամի չասենք, Թուրքիան չեն լինում դարավոր թշնամիներ, եւ այլ ժամանակ եկել է երկու հարևանների միջև հարաբերություններ կառուցելու համար, եւ այլն, այս տրամաբանության մեջ, այո, քայլ է կատարում Թուրքիայի հետ հարաբերությունները հաստատելու, դիվանագիտական հարաբերություններ նաեւ հաստատելու ուղղությամբ, իսկ ինչն է դրդել Թուրքիային այս պարագայում գնալ հարաբերությունների կարգավորման, այստեղ երկու ասպեկտով կարելի է նայել, եւ ադրբեջանական ֆակտորը պետք է հաշվի առնել եւ նաեւ հաշվի չառնել, որովհետեւ Թուրքիան միշտ հայկական Հայաստանի հետ ճամանի բացման նախապայման միշտ առաջ է գասել Արցախի հարցի կարգավորումը, եւ միգուցե այն հանգամանքը հաշվի առնելով, որ Ալիևը հայտարարել է, որ այլևս Արցախի արժեքավոր այդ հարցը կարգավորվել է, Թուրքիան օգտվում է այս հնարավորությունից բացելու իր սահմանը Հայաստանի հետ, սևերես չմնալով նաև իր ադրբեջանցի եղբայրների մոտ, որտեղ թուրքական տնտեսությունն այսօր իրականում կատվածար վիճակում է, թուրքական տնտեսությունը այլևս չի դիմանում Էրդողանի այդ ամբողջ աշխարհում պատերազմելու այդ մոլագար ցանկությանը, եւ Թուրքիան թուրքական սահմանը բացելը, ես ավելի շատ կապում եմ հենց Թուրքիայի առանձին Թուրքիայի տնտեսական եւ քաղաքական շահերի հետ, որ քան թե Արցախյան այս Ադրբեջան-Թուրքիա-Հայաստան եռանկյունու տրամաբանության շրջանակներում, իհարկե չբացառելով նաև այն հանգամանքը, որ այստեղ ամեն դեպքում թուրք-ադրբեջանական տանդեմը եւս բավականին ակտիվ աշխատում է այս ուղղությամբ։
Նիկոլ Փաշինյանը իր վերջին ասրույցի ժամանակ օնլայն ասում էր, որ պետք է Էրդողանին եւ Ալիևին հարցնել, դուք մեզ ցեղասպանելու մտադրություն ունեք, թե ոչ։ Կարող ենք ասել, որ այդ հարցի պատասխանը նա ստացել է, երբ ակտիվորեն այսօր թե Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորվում, թե Ադրբեջանի հետ, այսպես ասած, սահմաններ են բացվում։ Ես անկեղծ ասած չեմ կարծում, թե հնարավոր է միջազգային հարաբերություններում գործընկերների կամ նույնիսկ թշնամիների հետ հարաբերություններում այդ հարցը բարձրացնել, որովհետև չկա աշխարհում, կարծում եմ, միասկան պետություն, որ ասի, այո, մենք դեռևս շարունակելու ենք ձեզ ցեղասպանել, կամ ոչ, մենք այլևս ձեզ չենք ցեղասպանելու։ Սա մի փոքր, ես նաև քաղաքական ամբորձություն կհամարեի, միջազգային հարաբերությունների ամբորձություն կհամարեի, քան թե կամ միգուցե էմոցիոնալ էսպես ֆոնի տակ ասված խոսք, ես չեմ կարծում, թե այդ հարցը առհասարակ քննարկվել է Հայաստան-Թուրքիա հարաբերություններում։ Ընդհակառակը ես կարծում եմ, որ նախաշեմային կամ հիմք որպես հարաբերությունների միգուցե նաև վերցվել է Ցյուրիխյան արձանագրությունները, որովհետև ժամանակին Ցյուրիխյան արձանագրությունները վստակ նշվում էր, որ առանց նախապայմանների հարաբերություններ են հաստատում, մյուս կնճարոտ հարցերը թողելով հետոյի համար, այս պայմաններով առանց նախապայմանների տնտեսական հարաբերություններ, դիվանագիտական և նաև սահմանների բացում։ Ես հույս ունեմ, որ այս տրամաբանությամբ է գնացել բանակցությունները Թուրքիայի հետ, և ձեր նշած հարցի ամենայն դեպս նման ձևակերպում չի եղել երկկողմ բանակցությունների ժամանակ։ Կոմունիկացիաների բացումը ձեզ ապագա ունի, թե սա լինելու է մինչև առաջին միջադեպը, հա, լինի հայ-ադրբեջանական, թե հայ-թուրքական։ Գիտեք, կոմունիկացիաների բացումը դա մեն Հայաստանի և Ադրբեջանի ցանկությունը չէ, և նրանք էլ չեն կարող փակել կամ հետո չփակել այդ կոմունիկացիաները։ Դա աշխարհի ուժային կենտրոնների ցանկությունն է ունենալ հարավային Կովկասով անցնող հյուսիս-հարավ արևելք արևմուտք ճանապարհային միջանցքներ, և այս պարագայում կարծում եմ ճանապարհային միջանցքները հաղորդակցության ուղիները աշխատելու են, կոմունիկացիաները աշխատելու են, իհարկե կլինեն ընթացքում որոշակի միջադեպեր, որոնք կլինեն լինելու համար, ես կարծում եմ, որպեսզի ցույց տրվի և ադրբեջանական կողմ, և նաև հայկական կողմ, որ ամեն դեպքում ժողովուրդը այսպես միանշանակ չի ընդունում, հա, կոմունիկացիաների բացումը, բայց դա կլինի, կարծում եմ, ավելի շատ ձևական, և վաղ թե ուշ այդ կոմունիկացիաները աշխատելու են, և վաղ թե ուշ հաղորդակցությունն էլ է վերականգնվելու։ Իհարկե ես կարծում եմ, որ տարիներ կտևի մինչև քաղաքացիները կփորձեն օգտվել այդ ճանապարհներից, բայց բեռների տեղափոխության համար, տնտեսական ակտիվության համար, ես կարծում եմ, այդ կոմունիկացիաները կարող են նաև ճիշտ աշխատանքի դեպքում օգուտ բերել Հայաստանի տնտեսությանը։ Երբ արդեն ուղիղ են հարաբերվում Հայաստանն ու Ադրբեջանը, այլևս մեզ Ռուսաստանի միջնորդությունը պետք է թե ոչ, հա, ըստ էության Բրյուսելյան այցի նպատակը նաև, այսպես ասած, երրորդ կողմին դուրս դնելն էր։ Ես կարծում եմ, Ռուսաստանը նոյեմբերին երեք նախագահների հանդիպումների ժամանակ Ռուսաստանի Դաշնության նախագահը հստակ ասեց, որ մեզ ոչ ոք պետք չի, մեզ պետք են այս երկու երկրները, մենք, և սահմանները որոշվում են այն քարտեզներով, որոնք կան գլխավոր շտաբում։ Ես հեռու եմ այն մտքից, որ Եվրոմիությունը խլեց Ռուսաստանից այսպես դրոշակագրի դերը, և ինքը դարձավ միջնորդ։ Եվրոմիությունը երբեք չի կարող միջնորդ դառնալ, որովհետև միջնորդ կարող է դառնալ այն պետությունը, որը այս տարածաշրջանում է գտնվում։ Սա մեկը միշտ, կարծում եմ, պետք է պարզ լինի բոլորի համար, և նաև այն արկածախնդիրների, որոնք կարծում են, որ կարելի է Ռուսաստանի գրկից անցում կատարել կամ թռիչք կատարել դեպի Եվրոպա։ Պատմությունը ցույց է տվել, որ բոլոր այդ դեպքերում թռիչքի կեսին մեզ ուղղակի գլխատել են, և Հայաստանը դրանով հատուցել է իր պետականությամբ։ Ոչ, ես չեմ կարծում, սա միջնորդության անցում է, ավելին, ես հավատացած եմ, որ երկկողմ հարաբերություններ, որպես այդպիսին, դեռ երկար ժամանակ չեն լինելու, և ամեն դեպքում մենք ցանկացած պարագայում զգալու ենք Ռուսաստանի միջնորդական առաքելության կարիքը։ Եթե փորձենք ամփոփել, հա, տարին, ըստ ձեզ արտաքին քաղաքականության առումով մենք ի վերջո ունենք դրական արդյունքներ, թե ճիշտ հակառակը, հա, ավելի վտանգավոր խաղերի մեջ ենք մտել, ինչը կարող է հղի լինել նոր հետևանքներով։ Արտաքին քաղաքականության հետ կապված մի փոքր պասիվ էր տարին, բայց պասիվ էր միևնույն ժամանակ բավականին ուշագրավ դեպքեր տեղի ունեցան։ Օրինակ, ես կարծում եմ, որ Հայաստանը, Հայաստանի համար ժամանակավրեպ էր
այդ ժողովրդավարության գագաթաժողովին մասնակցելը, այն դեպքում, երբ որ այնտեղ քո ստրատեգիական դաշնակիցներ, գործընկերները ներկայացված չեն, խոսքի մեջ Ռուսաստանի մասին չէ, Ռուսաստան, Չինաստան, Իրան, հենց նույն Ադրբեջանը ներկայացված չէ, շատ հետաքրքիր է, Թուրքիան եւ այլն, մենք ինչ ենք անում այնտեղ, այդ ինչ ժողովրդավարության գագաթաժողովեր, որ որոշ փորձագետներ նույնիսկ համարեցին ՄԱԿ-ի դուբլյաժի, այսպես օրինակ Միացյալ Նահանգների կողմից, ես կարծում եմ բավականին ռիսկային էր այս պայդրությամբ հենց նույն Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման գնալը, որովհետև այնպիսի տպավորություն թող չստեղծվեր, որ մենք այսպես գլխապատառ, ուրեմն ցանկացած հանգամանք մի կողմ դնելով նետվում ենք Թուրքիայի գիրկը, ամեն դեպքում ես կարծում եմ, հա, այո, հարաբերություններ հաստատել պետք է, բայց որոշակի արժանապատիվ, այսպես կեցվածք ընդունելով, որոշակի նաև նախապայմաններ առաջ քաշելով, մենք դրանից ինչ ենք ստանալու, մեր տնտեսությունը պատրաստ է լինելու թե ոչ, այսօր արդեն պետք է օրենսդրական մակարդակով ընդունվեն օրենքներ Հայաստանի տնտեսությունը պաշտպանելու, հայ սպառողին պաշտպանելու համար, միջդեռ խորհրդարանում դեռևս տաշվոր հարցեր են քննարկում, որոնք Հայաստանի համար 5-րդական, 6-րդական նշանակություն ունեն, ես այստեղ միայն քաղաքական հիշող մեծամասնությանը չեմ անդրադառնում, այլ նաև ես բավականին ինձ համար զարմանալի է, որ ընդդիմության կողմից ևս չկա նման օրինագծեր, որոնք միտված կլինեն Հայաստանի տնտեսության պատրաստելուն Թուրքիայի հետ սահմանի բացմանը, որտեղ Թուրքիան այսօր աշխարհի հզորագույն տնտեսություններից է դեռևս, իհարկե Իրան արժե զրկվում է, ամեն ինչ հասկանալի է, բայց այսօր Թուրքիան ուրեմն հակոստից մինչև ռազմական ինքնաթիռ արտադրող պետություն է, հզոր ավտոմոբիլաշինություն ունի, նաև հզոր տեքստիլ արտադրություն եւ այլն, այս պարագայում հայ արտադրողը կարողանալու է իրեն պաշտպանված զգալ, անթույլատրելի է հայ արտադրողին միայնակ թողել թուրքական այսպես խնդրի առաջ, որովհետև հայերը ստիպված են լինելու մի բան անել, փակել արտադրությունը կամ բրենդը վաճառել թուրքական ընկերություններին, եւ այստեղ էլի կլինեն այդ արտադրությունները, բայց արդեն թուրքական լոգոներով։ Սրանք խնդիրներ են, որոնց մեր իշխանությունները պետք է անդրադառնան, որովհետև Հայաստանի ապագայի համար եւս սրանք բավականին կարեւոր են։